հարգելի գործընկերներ, տեղեկացված եք, որ այսօր հանձնաժողովի նիստն ենք, օրակարգում երկու հարց ունենք, աշխատակարգի հաստատումը և հանձնաժողովի նախագահի թեկնածուի, ընդդիմադիր թեկնածուի ներկայացումը և քննարկումը և հաստատումը։ Ովքեր են կողմ, հաստատենք այսօր օրակարգը, քվորում ունենք, կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Օրակարգը ձեզ բաժանված է, սկսենք առաջին հարցից, աշխատակարգի հաստատումից, օրինակելի աշխատակարգը 17 թվականին ընդունված, ձեզ բաժանված է եղել կանոնակարգ օրենքից բխող, եթե հարցեր կան, եկեք քննարկենք, եթե չկան, հաստատենք ասենք օրակարգի գրոթարցին։ Չկան հարցեր, ովքեր են կողմ աշխատակարգի, այս օրինակելի աշխատակարգի հաստատմանը, քվեարկեն կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Ասենք օրակարգի հաջորդ հարցին, հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրություն, ասեմ ձեզ, որ օգոստոսի 24-ին 2021 թվականի ազգային ժողովի նախագահին ներկայացվել է առաջարկ, հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 138-րդ հոդվածի 3-րդ մասը և ղեկավարվելով նույն հոդվածի 2-րդ մասով ներկայացվել են հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու, որը հաստատվում է Հայաստան խմբակցության նիստի արդյունքում, Արթուր Ղազինյանի թեկնածուն է ներկայացրել Հայաստան խմբակցությունը, և մենք շարժվում ենք դոնթի բանաձևով և ձայնը տալիս են պարոն Ղազինյանին Հայաստան խմբակցության անունից ով ներկայացնելու, Գեղամ Մանուկյան, խնդրում։ Արթուր Ղազինյան, կարծ ներկայացնեմ պարոն Ղազինյանին, կրթությունը իրավաբանական, 99 թվականին գերազանցությամբ ավարտել է իրավագիտության ֆակուլտետի բակալավրի բաժինը, 2001-ին նույն ֆակուլտետի մագիստրատուրան, 2003 թվականի փետրվարից վերապատրաստվել է Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի Եվրոպական իրավունքի ինստիտուտում, 2004-ի հունիսին պաշտպանել է Եվրոպական դատական մարմինների դերը մարդու իրավունքների պաշտպանության գործում, թեկնածուական ատենախոսությունը ստացել իրավաբանական գիտությունների թեկնածուի գիտական կոչում։ 2004-ից մինչ օրս դասավանդում է Երևանի պետական համալսարանի իրավագիտության և միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, ունի ԵՊ Եվրոպական և միջազգային իրավունքի ամբիոնի դոցենտի գիտական կոչում։ Աշխատանքային գործունեությունը 99-ից 2000 թվականներին աշխատել է Սահմանադրական դատարանում որպես առաջին կարգի մասնագետ, 2002-ից մինչ 2004-ը զբաղեցրել է Քաղաքացիական ծառայության խորհրդի արտաքին կապերի վարչության պետի պաշտոնը, 2004-ից մինչև 2008 թվականը աշխատել է կառավարությունում որպես տարածքային կառավարման նախարարի փոխարչապետի խորհրդական, համակարգել նախարարության միջազգային կազմակերպությունների հետ աշխատանքը, 2009-ից 2010 աշխատել ազգային ժողովի նախագահի խորհրդական, 2006-ին հիմնադրել և մինչև 21 թվական հուլիս ղեկավարել է ԵՊՀ-ի Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնը, 2008-ից մինչ օրս ղեկավարում է Եվրոպագիտության միջ մասնագիտական մագիստրական ծրագիրը, 2010-ից մինչ օրս ղեկավարում է Եվրամիության աջակցությամբ հիմնադրված մարդու իրավունքների և ժողովրդավարացում միջ մասնագիտական տարածաշրջանային Կովկասյան մագիստրական ծրագիրը, 2019 մայիսին ընտրվել է մեկ Հայաստան կուսակցության նախագահ, 2021 թվականի հունիսի 20-ին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրություններում Հայաստան Դաշնքի համամասնական ցուցակով ընտրվել է ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր։ Պարոն Ղազինյանը մասնակցել է 60-ից ավելի միջազգային գիտաժողովների, հանդես է եկել գիտական զեկույցներով և հաղորդումներով, հեղինակել է երկու մենագրություն, հրապարակել 40-ից ավելի գիտական հոդված հայկական և միջազգային գիտական պարբերականներում։ Եվ ամուսնացած է, ունի ինչպես ինքնակենսագրականում նշում, երկու չքնակ դուստր։ Հարցեր պարոն Գեղամ Մանուկյանին, Վահագ Ալեքսանյան, Վիգեն Գալը Գաբրելյան, խնդրեմ, պարոն Ալեքսանյան։ Պարոն Մանուկյան, հաշվի առնելով, որ մենք հիմա պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում ենք ու քննարկում ենք նախագահի տեղակալի ընտրության հարցը, արդյոք ես բաց թողեցի, թե դուք իրոք չնշեցիք պարոն Ղազինյանի բանակում ծառայության մասին։
Պարոն Գազինյանը մանրամասն կպատասխանի ձեր հարցի։ Հարցս հետևյալն է, պարոն Մանուկյան։ Նոյեմբերի 9-ից սկսած պարոն Հազինյանը ինձ, մեզ բոլորիս, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներին բազմաթիվ անձնական վիրավորանքները հասցրել անհիմն, անպատասխանատու արտահայտությունները թույլ տվել մեր հարցին։ Հարցս հետևյալն է և ամենևին հրետորական չի։ Դուք իմ տեղը լինեիք, պարոն Հազինյանին կընտրեիք։ Նայեք, ուզում եմ մի քիչ ավելի հանգամանալից ասել։ Նախ բոլոր ազգային ժողովի այդ ժամանակվա պատգամավորների, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների ուղղված ձեր ասած վիրավորական արտահայտություններն ուղղված չեղ է։ Կոնկրետ եղել է մարդ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող, որը գտնվել է քննադատության և դատապարտման թիրախում։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, սկզբունքի հարց է, մոտեցման հարց է, ես լինեի ձեր տեղը չէի ընտրի։ Շնորհակալություն անկեղծ տեսակետի համար, դուք ինչպես միշտ անկեղծ եք պատկերում։ Մի հավելում միայն անեմ, ի նկատի ունեցեք, որ տվյալ դեպքում ոչ թե համամասնության կամ համաձայնության, ստվերային համաձայնության արդյունքում է, որ հանձնաժողովի նախագահի տեղակալ է ընտրում, այլ օրենսդրությամբ նախատեսված այդ իրավական կարգավորումը։ Մենք դա շատ լավ գիտենք և դրա համար քննարկում ենք, հակառակ դեպքում այս քննարկումն էլ չի լինի, դոնթի բանաձևը, դա կոնսենսուս հաստատող համակարգ է և լավ կլիներ, որ այդ դոնթի բանաձևի այդ տրամաբանությունը զգայենք մյուս հանձնաժողովների, նախագահների, տեղակալների ընտրության ժամանակ ևս, դա միայն իշխող ուժի, պարոն Մանուկյան, ավարտեմ, իշխող ուժի մենակ մենաշնորը չի, դա նաև ընդդիմադիր ուժի, կոնսենսուսի, գիտակցման մենակ բանա, կարծում եմ, որ դուք իմ հետ համաձայն եք, շատ լավ, ես առաջարկում եմ, լսենք պարոն Ղազինյանին, պարոն Մանուկյանը ներկայացրեց, հետագայում հարցեր կառաջանան, կտանք պարոն Ղազինյանին և ելույթների մասը պարոն Ղազինյանին լսելուց հետո, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Չնայած մենք կարող ենք շարժվենք, եթե ելույթներ կան, պարոն Մանուկյանի ներկայացրած կենսագրություն ներկայացնելուց հետո էլ կարող ենք անենք, որպեսզի շատ չփոշիացնենք մեր պատկերացումները, լսենք պարոն Ղազինյանին, դեմ չեք, պարոն Ղազինյան, խնդրեմ։